Քաղաքապետ Անի Դիմաց, ինչպես ռազմաճակատում, բարիկադների մի կողմում Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հրաժարականը պահանջողներն էին, մյուս կողմում նրա աջակիցները։ Տարոն Մարգարյանի աջակիցները պահանջում են ամուր մնալ աթոռին։ Պահանջում են կատարել բոլոր այն պարտավորությունները, որոնք ստանձնել եք մեր առջև։ Ուժերի դասավորությունն անհավասար էր։ Տարոնը մեր քաղաքապետն է, վանկարկողներն ավելի շատ էին։ Չցանկանալով, որ ստեղծվի երեք վաթեժ, մթնոլորտը քաղաքապետի հրաժարականը պահանջողները որոշեցին երթանցկացնել, քաղաքացիներին հրավիրելով մասնակցել իրենց ակցիային։ Այդուհանդերձ որոշ ցուցարարներ չհեռացան ու մթնոլորտն ակամաթեժացավ։ Բարո Փաշինյանին եք ասեք, Արմեն Սարգսյանին եք ասեք է բոլորին։ Ցուցարարները Տարոն Մարգարյանի աջակիցների մասին հստակ կարծիք ունեն։ Ստեղ ու կանգնածները ոչ մեկ բանից չեն եկել, միամիտ մարդիկ չեն, բոլորը իրանց տան անդամներն են, իրանց հարցերով կնանիկով։ Լավ, Փաշինյանն ասել է չվիրավորես, նա քեզ ասել է չվիրավորես։ Փաշինյանի բաժակ։ 30 օր ես նրա կողմից եմ եղել, նա ինձ ասել է ոչ մեկը չվիրավորեք։ Ես ընդդիմադիր եմ, բայց չեմ կարող շնորհակալ լինեմ։ Աջակիցները բոլորին վստահեցնում են, Տարոն Մարգարյանից լավ քաղաքապետ Երևանը երբեք չի ունեցել։ Իրենց ակցիայի նպատակն էլ պարզ է։ Քաղաքապետին մենք ընտրել ենք, ուզում ենք, որ մնա եւ մեր քաղաքի համար ինչ որ արելա շարունակի անել։ Ուղղակի եկել եմ իմ ձայնը պաշտպանեմ, ընտրել եմ, հիմա էլ եկել եմ ասեմ, որ ես իրա հետ եմ։ Երկու կողմերից էլ անդադար վիրավորական արտահայտություններ էին հնչում։ Քաղաքապետի աջակիցները պատրաստ էին դրան, արձագանքն էլ այսպիսին էր. Քաղաքապետի հրաժարականը պահանջողների խումբը վերջապես վերադարձավ, որոշեցին աստիճաններով բարձրանալ և գրավել մյուս կողմ կանգնածների դիրքը, ընդհարում եղավ։ Ոստիկաններին հաջողվեց հանդարտեցնել կողմերին։ Քաղաքապետի հրաժարականը պահանջողներն իջան աստիճաններից։ Քիչ անց տեղեկություն տարածվեց, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հորդորել է դադարեցնել բողոքի ցույցերը։ Կողմերը հետևեցին վարչապետի խոսքին, սակայն վստահեցնելով, որ վաղը կրկին այդտեղ են լինելու։